Mr. Line, am avut Pat McCann puriți. Միանշանակ ես սկսում եմ այդ տեսակետը, իր իշխանությունը, այսպես կոչված ճակերտավոր իշխանությունը, իսկ սա իշխանություն չի, սա բանդա է, ես նորից եմ կրկնում, այս բանդային հայոց պետականության կառույցներում թողնելը միմիայն պայմանավորված է թուրքական և ադրբեջանական ուժերի գոյությամբ. Չմոռանաք, որ դեռևս 21 թվականին, երբ գլխավոր շտաբը 40 գեներալներ կտրուկ հայտարարությամբ հանդես եկան, անմիջապես դրան հետևեց Թուրքիայից այսպես կոչված զգուշողական, զգուշացնող հայտարարություն, որ մենք հարևան երկրում թույլ չենք տա ներքաղաքական հարցերի զինված ինչ-որ հեղաշրջման, բան այդ դեպքում վտանգված կլինի նաև մեր սահմանները և մենք ստիպված կլինենք միջամտելու։ Սա ուղղակի ազդակ էր այս գոյանքին, այս պատահական առաջացածին, որ մենք քո տիկունքին կանգնած ենք, ինչ ուզում ես արա, մենք քո իշխանությունը կպաշտպանենք։ Նույնը Ադրբեջանի կողմից է արվում, չմոռանանք, որ Կիրյանցի այդ դեպքերի ժամանակ, երբ բավականին ակտիվ էր մեր հասարակությունը, հենց իրենք հայտարարեցին, որ քանի որ Կիրյանցի ժողովուրդը սկսեց իշխանությունների դեմ գործողություններ կատարել, Ադրբեջանը այսպիսի քայլերի դիմեց և մեղավորը Կիրյանցի բնակիչներն են։ Այնուհետև Ադրբեջանից հայտարարություն եղավ, որ միգուցե հատուկ զինված խումբ ուղարկենք Հայաստանում իրավիճակը կարգավորել։ Սա ուղղակի առանց որևէ ենթատեքստի ուղղակի մեզ նշում են, որ այստեղ այս գոյանքը մեր հովանուն ներքո է և ինքը ինչ անում է մեր թելադրանքով, մեր ծրագրով և մեր ցանկությամբ։ Մնում է միայն հայ ժողովուրդը հասկանա, թե ում հետ գործ ունենք և ես ուղղակի զարմանում եմ այն մարդկանց, որոնք որ ինչ-որտեղ դիմավորում են, ինչ-որտեղ երբ սա դուրս է գալի, գնում են ուղղակի տեսնեն, բան դուք սրան պետք է այնպիսի պարսավանքի ենթարկեք, որ հայոց հողը սրա ոտքերի տակ վառվի։ Սա ով է, սրանք ով են, մի պահ պատկերացրեք հլը, թուրքը Հայաստանը գրաված լիներ, անելու էր նույն բանը, ինչ-որ սրանք են անում, առանց որև է կասկածի։ Ես նշել եմ, միայն այն տարբերության, որ սրանք հայերեն են խոսում, նրանք թուրքերեն ու ադրբեջանեն պետք է խոսեին, սրանք նույն բաներն են անում։ Եվ ինչպես կարելի է լռել, կամ ինչպես կարելի է հանդուրժել, ինչպես կարելի է ընդունել, նույնիսկ ես հասկանում եմ, կան նաև բեմականացված ինչ-որ մարդկանց խումբ, որոնց վճարում են, բերում են, կանգնեցնում, ծափահարում են, կամ ասում են, մենք երազում ենք ձեզ տեսնել, բան, սրանք իրենց ողջ էությամբ, իրենք կեղծիքի, ստի և բանսարկության միջոցով իրենք միշտ իրենց գործերը այդպես են առաջ տարել։ Այնպես որ այս ամենի համատեքստում ես տեսնում եմ, որ ամեն ինչ արվում է Թուրքիայի և Ադրբեջանի թելադրանքով, քանի դեռ սա է, ես միշտ նշել եմ, հենց քնից արթնացավ, այս գիշեր քնեց, քնից արթնացավ, ուրեմն իմացեք հայ ժողովրդի գլխին և հայոց պետականության գլխին հերթական ողբերգությունն ու դժբախտությունն է լինելու։ Դամյան Ադրբեջանը կարող էր այդպես իրեն դրսևորել։ Պատկերացրեք, մենք ասում եմ, ես այն ժամանակ ինչպես հայկական ասացված կա, աղն է կերել մատաղը։ 90-ական թվականներին այս տեսակը, այս որակը ընդհանրապես գոյություն չուներ։ Մենք սրանց ուղղակի շանսատակ կանեինք փողոցներում, որովհետև մենք հայրենիքի համար դուրս էինք եկել պայքարի, մենք մեր կյանքը, մեր անձը նվիրել էինք մեր ժողովրդին, և եթե դրան զուգահեռ լինեին այսպիսի, ինչպես իրենք են ասում, դուրս պրծուկներ, որոնք այսպիսի գործողություններ կանեին Արցախի ներկայացուցիչների կամ Արցախցու նկատմամբ, տեղում ամենադաժան պատժին կենթարկվեին։ Հիմա փաստորեն
ողջ հայոց պետականության բոլոր բնագավառները գրաված է ադրբեջանա-թուրքական լրտեսական խմբով, եւ միմիայն ադրբեջանցիներն ու թուրքերը կարող էին այսպիսի վայրագություն դրսեւորել Արցախի ներկայացուցիչների նկատմամբ։ Նայեք դրանից հետո Բագրատ Սրբազանը ինչ արեց։ Գնաց եւ ինքը իր անձնական մեքենան նվիրեց Արցախի ներկայացուցչությանը։ Դուք դրանով ինչ էիք ուզում ասեք, ինչ մեսիջ էիք ուղարկում Ադրբեջանին, որ մենք ձեր հանձնարարությունը կատարում ենք ամբողջովին եւ Արցախի ներկայացուցչություն Հայաստանում չի լինի եւ Արցախ բառը ընդհանրապես մեր քաղաքական հասարակական կյանքից կվերացնենք, սա են իրենք ուզում անեն, եւ թող լավ իմանան այն մարդիկ, որոնք որ այդ օպերացիա կոչված այդ խուլիգանությունը կատարում էին, դարպասներ էին ջարդում, սրանց անունները հետագայում կպարզվի եւ իրենք պատասխան կտան իրենց արածների համար դատարանի առաջ։ Դուք չեք հասկանում, որ այս գոյանքը, այս պատահական առաջացած անձնավորությունը ձեզ բոլորի հանցագործ է դարձնում։ Ինքը հանցագործ է, ինքը շատ լավ է հասկանում, որ ամենածանր հանցանքներն է կատարել, որի համար ամենադաժան պատժի է ենթարկվելու, եւ ինքը իր հետ բոլորիդ է փչացնում, բոլորիդ անխտիր, որպեսզի ինքը կարողանա նաեւ ինչ-որ կերպ պաշտպանված լինի։